Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, սկսում ենք երկրի վիճակը հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Երկրի վիճակը օր-օրի դառնում է ավելի օրհասական, վերածվել է իրավիճակի, եւ այդ իրավիճակը արդեն գահավիժող արագությամբ հասնում է իր գագաթնակետին, կուլմինացիային, այսպես ասած։ Վաղը ոգեկոչելու ենք 109 տարի առաջ ցեղասպանության հետևանքով նահատակված մեր սրբադասված նահատակներին, եւ այս ամբողջ աուրայում շատ կարեւոր է լսել մի մարդու կարծիք, ով իր ամբողջ կյանքը նվիրել է հայոց ցեղասպանության ճանաչման գործին, եղել է Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի ասալայի մարտիկ, մասնակցել է Փարիզում Վան գործողությանը, ասալայի կողմից կազմակերպված Վան գործողությանը, եղել է այդ գործողության ղեկավարը։ Բարև ձեզ, պարոն Սիսնյան։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Դուք որպես ցեղասպանության մազապուրց ընտանիքի արմատներ ունեցող մարդ, ինչ զգացում ունեք այսօր, ինչ կասեք այդ մասին։ Նա մեկ փարով ասեմ, ես զգում եմ թավաճանված, որպես հայ մարդ, որպես մարդիկ։ Մանավանդ այս վերջերս որոշ մարդկանց կողմ են հնչեցրած, դուք վստահեք 1.5 միլիոն զոհ ունենք, անուններ բերեք։ Այդ անունները մեկը ես եմ, ես էլ ցեղասպանության զոհ եմ, իմ ընտանիքը, իմ քերտաստանը, մենք էլ ենք զոհ, զոհը մինակ այնտեղ մեր հայրենակից է, թուրքից երկով մորթվածը չէ, մենք էլ ենք զոհ, առաջի անունը այդ անձնավորությանը ես կդամ, Բասկեն Սիսլյանն է, ես զոհ եմ այդ ցեղասպանության, ես հայրենիք եմ գործերել։ Երկրորդ խնդիրս, իմ մեծ հայրիկներս, մեծ մայրիկներս մինակ են մնացել ամբողջ հսկա քերտաստանի մեջ։ Շուտ կլիներ ասեի, լավ եմ զգում, հանգիստ եմ, չգիտեմ ինչ, ոչ։ Որ ասեիք, լավ եմ զգում, շատ լավ եմ զգում, հանգիստ եմ, չէինք հավատա։ Շնորհակալություն ձեր անկեղծության համար։ Հիմա դուք ձեր ամբողջ կյանքը նվիրել եք այդ ցեղասպանության ճանաչման գործին, դա է վկայում նաև ձեր Վան գործողության ղեկավար լինելը։ 1-2 խոսքով կասեք նպատակը 1981 թվականի սեպտեմբերի 24-ին, եթե չեմ սխալվում, դուք 4 հոգով գրոհեցիք Փարիզում Թուրքիայի դեսպանատունը, Հյուպատոսարանը, Հյուպատոսարան դեսպանատանը չէր։ Չէ, Հյուպատոսարանն է։ Հա, Հյուպատոսարանը, եւ այդ գործողության ժամանակ վիրավորվեցիք նաեւ։ Հիմա գնում է հակառակ գործընթաց, որ այդ ճանաչում, բարձրաձայնում, այդ ամեն ինչը խախան, թաքցնեն, այսպես հանդարտ, նույնիսկ փաստեր կային եւ կան, որ ցեղասպանության թանգարանի որոշ փաստաթղթեր են վերացվել, ուշարունակում վերացվել, սպասում են նաեւ Էրդողանի արխիվների բացմանը։ Դուք այդ հակասությունը ո՞նց է կտանում։ Նախ ընդհանրապես քաղաքի բանակի պայքարը մինակ ցեղասպանության ճանաչումը չէ, նաև արևմտյան Հայաստանի ազատագրումն է, մեր պատմական հողերը, մեր գլխավոր նպատակը դա է, դրա համար անունը Հայաստանի ազատագրության հայ քաղաքի բանակ է, որ ընթացքին այո, նաև ցեղասպանության ճանաչման խնդիրն է, որը շարունակու սկիզբն է ճանաչելու մեր մեծ հայրենիքը։ Երկրորդ խնդիրը քորձողության հետ կապված, մենք քորձողության ժամանակ, այո, որոշ պահանջները ներկայացրել էինք, մենք 16 ժամ պահեցինք Հյուպատոսարանը, պահանջներ ներկայացրինք Թուրքիայի պետությանը, ուղղակի կարող եմ ասել, այդ պահանջները սիմվոլիկ էին ավելի շատ, քան իրականացվելիք, բայց կոնե երկուքը իրականացավ, իսկ այդ պահանջների, այդպես դողերի մեջի
պահանջները ամբողջական իրականացրան, այդ ինչ որ նպատակ դրված էր։ Օրինակ երկու հայ հոգևորականներ պահանջեր էին Պանդեն ազատելու, Թուրքիայի Պանդերեն, դրանք ազատվեցին։ Մեկը նույնիսկ Թատարան եկավ վկայելու իր դանչանքների մասին։ Երկրորդը մի քիչ ավելի ուշ, այսինքն միջազգային այդպես ուշադրությունը գնաց դրանց վրա։ Մենք նաև պահանջեր էինք թուրք և քուրդ քաղաքական բանդարյալների ազատ արձակվիլը, առավել բոլոր հայ քաղաքական բանդարյալների ազատ արձակվիլը թուրքական բանդերից։ Դա մեկ նպատակ ուներ։ Նախ Թուրքիայի 80 թվականի հեղաշրջումը եղավ զինվորական և զինվորական ռեժիմ մտցերին, դրա հիման վրա համարյա Թուրքիայի երևի մի 10% ցերպակալվեր էր, այդ որ ցախակոմյան էր կոչվում, հեղափոխական էր կոչվում, ցերպակալվում էին և շատերը քնթակահարվում էին, սպանվում էին, ոչնչացվում էին, դրա համար նաև պահանջեր էինք 5 քյուրդ և թուրք քաղաքական բանդարյալ, թուրքերին և քյուրդերին նաև ասելու, որ Թուրքիայում նաև հենց իր ժողովրդին է վատ բան անում և համագրությունը շահելու այդ մնացած ցախակոմյան ուժերին։ Այդ եղավ։ Անշուշտ միջազգային դաշտում շատ մեծ արձագանք ունեցավ մեր գործողությունը, արդեն աշխարի բոլոր թերթերը մինակ գործողության մասին չէ, որ գրում էին, պետք է նյութը լար, որ գրեին, հետաքրքիր դառնար, ինչի համար արել են այս գործը, և արդեն սկսեր էին տարբեր արխիվներ բրբտել, ցեղասպանության փաստեր, չգիտեմ ինչ, և այլն, և սկսան կամաց-կամաց մարդիկ ավելի հստակ հասկանալ, որ երբ որ ուժի ես դիմում, հասնում ես ինչ-որ բանի, դա թշպախտաբար էդ է վիճակը, ուժեղ չես, չես հարվածում, քեզի լսող չի գա, ուզես նե 1 միլիոնով փողոց ընգիր ու փողոք է, հաշորդ օրը մարած է։ Հետո մեր գործողությունների կամ ասալայի գործողությունների մի մասը նաև ուղված էր Եվրոպայի և աշխարի բոլոր մեր հայկական սփյուռքին, որը արդեն ժամանակի ընթացքում սկսում էր իր արժեքը որպես հայ կորցնել, ու կարծում եմ, որ դա գայց եղավ, վերականգնվեց հայկական հոգին Եվրոպայում, աշխարով մեկ, ու սկսան մի քիչ ավելի աշխատել։ Ուրեմն ես նաև կարող եմ ասել, շատերը խոսում են, բա ինչու զենքի եք թիմում, ինչու ես եք անում, ինչի հետ եք անում, ես էլ ասում եմ, դուք քաղաքական դեպքեր եք, կուսակցություններ եք, ինչի չեք պայքարում, քոնե հայաբահբանության համար կորցնում ենք օրեոր, դուք եք ստիպում, մենք երիտասարդներին ոչ զենք վերցնեն ու պայքարին։ Քննադատողներին համար է ես քանը, թող իրենք կորցնեն, որ մենք կյանքի քնով իրենց անելիքը մենք կյանքի քնով անենք։ Պարոն Սիսլյան, դուք մտաք 4 հոգով մտաք հյուպատոսարան, Թուրքիայի հյուպատոսարան Փարիզում, ձեր սպասվածից ավելի մարդ կար ընդեղ, մոտ 100 մարդ կար, 120 նույնիսկ, դուք սպասում էիք մի 40-30, չէ երևի։ Ուրեմն քանի ես մինչև գործողությունը մի 2 անգամ մտեր ելեր էի, այդ օրերին քիչ էր մարդ, բայց այդ օրը քանի ընկնում էր 5-7 օր, ուրբաթ իսլամական պետության համար գիրակի էր, չէր աշխատել, այդ շաբաթվա վերջի օրն էր և ամսվա երևի վերջի շաբաթը, 24-ը, շատ մարդ կար, չէինք սպասում, իսկապես, հետո տղեկը բանարեցին, նույնիսկ հասանք վեր, կորում ենք, կանչում ենք, գաղտնի բանակի տղեկ ենք, եկեր ենք, գրավում ենք դեզ բանատումը, նստեք, լսող չի գար մեզի, այդքան խարը վիճակ էր, շարժվելու տեղ չգար, հետո արդեն գրագործներ եղան, բաներ եղան, 1-2 հատ, պանիկանը սկսվեց, տղեկը ասեցին, ինչ անենք, թուրը փակեմ,
հակոբներս իթուրը բաց թող դադարգվի մի քիչ։ Մինչև որ վերջումս մի քիչ տետևացավ, ասենք փակենք թուրը վերջ։ Ու մնաց 59 հոգի։ Նորեն շատ էր։ Բայց զոհեր էլ եղան, չէ՞։ Թուրք ոստիկանը Աբաղավության պատասխանատունը սպաննվեց, դա էլ սպաննվեց, կարելի ասել, իր մեղքով, քանի հարձակվեց մեր ընկերոջ վրա, որի ցերքը ցերնարում կար ու բաց վիճակում էր։ Եթե ինքը չեզոքացներ այդ ընկերոջը, ցերնարումը ընկներ ու բայթեր, մենք ստիպած պիտալայինք մնացած ռումբերը բայթեցնել ու մենք էլ հետը ու ավարտվեր։ Դրա համար մենք բարդավոր էինք, քոնե քոնե այդ մեկը չեզոքացնենք, թշվախտապար ասեմ, մահվան արդյունքով վերջացավ, բայց ինչ անենք, մեր նպատակը ընդհանրապես այնտեղ սպանելը չէր, բայց եթե կարիք կար, այո, պետք է անեինք։ Այնտեղ վիրավորվեց փոխհիվանդոսը, ինքը ընկերոջս վիրավորեց, ընկերս կրակեց ու իրեն վիրավորեց, այդ երկու վիրավորները եղան Թուրքիայի կողմից, ու մի հատ պատանդ, այդ էլ պատահական վիրավորվեց, այդ թուրք ոստիկանի փամփուշտը գլխի մեջով անցավ ու քնած գնաց ոտքին։ Իրենք երեք վիրավոր ունեին, մեր կողմեն երկու վիրավոր։ Բայց իրենք մոտ 40 հոգով ձեր դեմ կռվում էին, դուք 4 հոգով։ Ասեմ, որ հիպատոսարանի բոլոր բաշլոնյաները զենք ունեին, էդեր զենքերը, բացի դրանից 8-10 հոգի հատուկ Աբաղովության, այսինքն թրքական քաղաքի սպասարկության աշխատագիցներ էին փորձարու։ Գերեւ մեր բախտը բերա, որ երբ որ սրանք ասալա լսում են, չգիտեն ինչ անեն, ուր փախչեն, թաքսեն, ուր փախչեն, ու մի մասը այդ զինվածներին, ուղղակի զենքը առավ ու փախավ։ Շատ դեպքերում իրար վրա գրագած են։ Դե Պարոն Սիսլյան, տեսեք, հիմա Հայաստանի վիճակին անցնենք։ Պատմական այդ արդարության համար ձեր մարտնչող տեսակը այսօր ապրում է Հայաստանում, իսկ Հայաստանի վիճակը դարձել է իրավիճակ, մոտիկանում է իր անշրջելիության կետին, եթե արդեն չի մոտիկացել ու այդ անշրջելիության կետում չենք, եւ պատմական այսպիսի մի ես շատ որոնեցի, թե երբ կարող է լինել որևէ պետությունում, որ այդ պետության պաշտպանությունը իրագործող մարմինը, բանակը, ինքն իր ձեռքով իր պատմական, իրական, այսօր դեֆակտո հողատարածքները, տերիտորիաները, որը նաև ապահովում է իր բնակիչների ու քաղաքացիների անվտանգությունը, ուրեմն ինքն իր ձեռքով ականազերծի, փաթեթավորի, այսպես ասենք, բանդիկը վրան հանձնի թշնամուն։ Եվ այստեղ մի շատ կարևոր բան կուզեի ասել ու լսել ձեր կարծիքը։ Հիմա նայեք, Կիրանց, Բաղանիս, Ոսկեպար, այս գյուղերի, ուրեմն սահմանային այդ հարցը, որ կատարվում է հիմա, որ իբր լուծվում է, ներկայացնում է որպես տաուշցիների և մասնավորապես այս գյուղերի մասնավոր հարց, այստեղ լուծվում է պետական սահմանի հարցը, բայց հնչում են տավուշցիներին մենակ չթողնենք, տավուշցիներ պինդ եղեք, ոնց կարելի հասկանալ, պետական սահմանի հարցը ամբողջ հայության հարցն է, ամբողջ Հայաստանի հարցն է, Հայաստանի ողջ բնակչության, ինչպես նաև Սփյուռքի հարցն է, ու անընդհատ լսվում են այսպիսի կոչեր, տավուշցիներին մենակ չթողենք, ախր դա մենակ թողնել չթողնելու հարց չէ, դա ամբողջ Հայաստանի եւ ողջ հայության հարցն է։ Հետո Վայքին մենակ չի թողենք, հետո Սյունիքին մենակ չի թողենք, հետո էլ մենք մեզ մենակ չի թողենք ու բռնի այդպես։ Իսկապես իրավիճակը շատ դժոխուր է, այս բոլոր սողներին համար կարող եմ մեկ հայտնի բառով ասել, որ բղդոր ջուրի մեջ ցուկ որսացողներ են։
Եթե պետությունը, այսպես կոչված, իշխանությունները, պետությունը ես ու դու եք, քաղաքացին է պետությունը, ինքը իշխանավոր է, կառավարող է, պետք է կառավարի, եթե ինքը հանձնում է, իրեն թիմեք որ բահվի, որ ինչ, խնդիրը ընդեղից ասկսենք, ես կարդում եմ, որ պետք է բայքարել ես բոլորի համար, ոչ է Դավուշի անունով, այլ հայրենիքի համար, իմ համար Դավուշն էլ հայրենիք է, Դավուշից անդին էլ հայրենիք է, Արցախն էլ իմ հայրենիքն է, ադրբեջանցին պիտի հանդգնի ասել Երևանը ադրբեջան է, ես չպիտի ասեմ Բաքուն հայկական է, որ իրապես հայկական է, ինչի դեր չեն կանգնում ես բոլորին, նախ առաջի հերթին թշպախտաբար, ես մի քիչ մանանեմ, 34 տարվա մեջ քաղաքացին չի հասկացա, որ ես երկիրը իր սեփականությունն է, ինչի հարգը քաղաքացին է վճարողը, այո, ցայնը քաղաքացին է տվողը, այո, դերը ինքն է, ուրեմն, բայց այդ ցայնը հաշվի առնող չկար, այդ ժամանակին 5000-ներով ցայն առնել, ցայն ծախողները, նույնիսկ 5000-ներով առնելուց էլի իշխանությունները պարտվում էին, ու կարևոր չէր քվյատուփից ինչ անուն էին հանում, կարևորը թե ինչ պիտի հայտարարվեր, ես կարգն եմ ասում, ցայնի դերը և հարկ վճարող է, այսինքն երկիրը բահողը ինքն է, ինքը ընդրում է մարդու, որ երկիր կառավար է, ես իշխանություն փարը չեմ սիրում, ես ինձ իշխող չեմ ուզում, օրենք գոյություն ունի, ես չեմ ընդունում, որ ոստիկանը ինձ վախացնե, եթե ոչ մի բան չեմ մրած, ինքը կոչված է, որ օրենք պահե, ինձ պաշտպանե, մակողը եւ այլն, եւ այլն, դրան այո, նաեւ ցերպակալ են ինձ պաշտպանելու համար, բայց այսպես անգապ ցեւի բոբոցածայություն անեն, ես ասում եմ, նորից վերադառնամ, քաղաքացին նախ ինքը պիտի սկա, որ ինքը երկրի դեր է, ընդեղից ասկսենք, ու թշպախտաբար հասնեմ մեր ուժային կառույցներում, որ այսօր թշպախտաբար անգախ կառույցներ չեն, բոլորը կորուպացված և քաղաքականացված է, ով գալիս է Իրանով է անում, իմ համար բանակը սրբություն է, իմ համար պետական անվտանգությունը, պետական անվտանգությունը պետությունը պահելու համար է, ոչ թե անձ պահելու համար է, այսօր բոլորը անձ են պաշտպանում, ում թեմ քաղաքացիի թեմ, քաղաքացին ոչինչ չի անում, որ անձը պաշտպանեն, դե այնտեղից է սկսենք, քաղաքացին ինչ պիտի անե, եթե ինքը չի զգում, որ իր հայրենիքն է, չի զգում ինքը իր հայրենիքի մեջ, ու քիչ առաջ ասում էի, անկախացանք, բայց պետություն չի դարանք, պետականության մասին ենք խոսում, չգիտեն ինչի մասին են խոսում, ինչ է պետականությունը, այսօր տարածքները հանձնվում, ոչ մեկուն հոգը չէ, Դավուշի խնդիրն է, այ հիմա ասած է, թե ինչու է այդպես ներկայացնում, խնդիրը չէ սա, մարդը եկեղեցիները հանձնում, ասում է քանի անգամ քարոզեր են այնտեղ, ախր գապ չունի քանի անգամ քարոզեր են, մերն է, մեր եկեղեցին է, դե Գանձասարում էլ ամեն օր քարոզում էին, դե տվին, Գանձասարումը պատարակներ էին լինում, եւ ի տարբերություն իրենց որակման ոչ շոու պատարակներ, այսպես ասած, մեկ է Գապչունի, մերն է, ես սաբում եմ ամեն 1 սանտիմետր հողի համար, ինչի, խաղաղության դիմաց, խաղաղության թիմաց սող, հիմա դուք դեմ եք խաղաղությանը, պարոն Սիսիլյան, դեմ եք խաղաղությանը, ես ձևի խաղաղություն, խայդարա խաղաղություն ես չեմ ուզում, սա խաղաղություն չէ իմ համար, սա ստորացում է, այստեղ խաղաղություն չի գա, ես եմ, դուք եք, հարևանները, մեկը թուրք է, մեկը ադրբեջանցի է, հույս ունեք խաղաղության,
Այնելային պարագայում հստակ խոսենք, հստակ խոսենք։ Հիմա այնելային պարագայում, որ որևէ իշխանավոր, իշխանության որևէ մեկը իշխանությունից երբևէ չի ասել, որ այս հաստատվող խաղաղությունը երաշխավորված խաղաղություն է։ Նույնիսկ ասեն չեմ հավատար։ Նույնիսկ ասեն ծևի համար են ասում, քանի որ ասելու համար, փափուկ պարս դնելու համար են ասում, եթե ասեն, ես թուրքի հետ խաղաղությանը չեմ հավատար, չեմ ասում պատերազմ եմ սիրում, թուրքը աչք ունի Երևանի վրա, այդ խաղաղություն կլինի այդպես։ Ձեր ասածը մի բանով հավելեմ, ուրեմն երևի գիտեք, որ Ալիևը 3 այցով ժամանել է Մոսկվա, հանդիպել է, այսպես ասենք, Պեսկովի բնորոշման բարեկամ, դաշնակից եւ մի քանի այլ մագդիրներով եւ վիճականներով գովերկվող Ալիևը հանդիպել է Պուտինին, եւ այդ հանդիպման ժամանակ Ալիևը հայտարարել է, որ ըստ խոստման հաջորդը Վարդենիսի 10 գյուղերն են, որոնք եղել են ադրբեջանաբնակ, որ ըստ տարածվող լուրերի, ասեմ ձեզ, եւ Ալիևը հայտարարել է Պուտինին, որ զրույցի ժամանակ, որ հաջորդ փուլը Վարդենիսի 10 ադրբեջանաբնակ գյուղերն են, որ պետք է հանձնեն Ադրբեջանին, եւ միևնույն ժամանակ հայտարարվել է նաև, որ Ադրբեջանը որևէ բան, որևէ տարածք չունի Հայաստանին ետ վերադարձնելու։ Եվ այդ ամբողջ ընթացքում Պուտինը համեստորեն, իրեն հատուկ համեստությամբ, այսպես ասենք, լռել է և ժպիտով ընդունել է Ալիևի հայտարարությունները։ Հիմա այս հաստատվող խաղաղությունը դուք գնահատեցիք որպես ստորացում, և Ալիևը շարունակում է ստորացնելը։ Ինչ է պետք անել, որ այդ խարանը մեր ճակատից ջնջվի։ Հիմա եթե ադրբեջանական փնակվող տարածք եղածը չի նշանակում, որ Ադրբեջան է, դե Ալիևը հայտարարել է ամենայն դեպքում, ուրեմն Բաքուն հայապնակ եղած է, հայը կառուցել է Բաքուն, դենց վերցնենք Սումգայիթը, Արցախը հայապնակ չէր, ինչի հայերինը չէ, ինչի այդպես նվիրվեց ամբողջ Արցախը, քանի ադրբեջանցի ապրեր է, եթե այդպես է, հաշիվով է, ոչխար արածելու գալով, այնտեղ վրանտնելով, հետո դուն սարկելով, նշանակում է, որ Իրանն է, սովետի ժամանակ եղեր է, չէ, եկեր են այդպես ապրեր են, որպես արոդավայր, թուրքը մնում է թուրք, ոչ իմ համար Ադրբեջանը պետություն է, 3-1 այսօր 2, ոչ ալ թուրքյան, այո, այսօր մեկը հզոր է, մյուսը Հայաստանի հաշվինի պրտե հզոր է, բարձր է իբր բանակ, սա չի նշանակեր, ինչ ուզեն պիտի անեն, իսկ ես բոլորի դիմաց պրոբլեմ մենք մեջտեղ ներսում տեսնենք, այսօր իշխանությունները ինչ ուզեն ասում են, ինչպես ուզեն ասում են, արդեն գպեր են ցեղասպանության փաստացիության վրա, երևի այդպիսի հրահանգ ունեն, լավ հրահանգ ունին, հրահանգը թող սուսիկ բուսիկ ինչ որ ցևով անեն, ոչ թե հայտարարեն, ես հայտարարությունը դրա մեջ եմ տեսնում, ինձ ես ուզում համոզել, կներեք պարոն Սիսիլյան, այսպիսի մի հարց, հայտարարելու հրահանգ երևի ունեն, սուսիկ բուսիկ անեն, թե սուսիկ բուսիկ չանեն, մեր խնդիրն այն է, որ չանեն, ընդհանրապես հակազգային որևէ բան չանեն, թե գիտեք, շատ մի այսպիսի տխմար գաղափար մտցվեց ժողովրդի մեջ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, դա արհեստականորեն նորից ներարկվեց ժողովրդին, ասենք
Այսպես ժողովրդի լեզվով ասեմ, ադը եթե տալու է իր այդ հողերը, տա իր էլ, ես երեխեքին ինչի զոհեցիր։ Փաստորեն հող տալը, տարածք տալը դարձել են այս ազգի համար կենսական անհրաժեշտության ինչ-որ բան։ Արևտուր։ Արևտուր, էլի, եթե դե տալու ենք, տանք։ Հիմա այդ հիմքը ընդունելով այդ ժողովրդի այդ ասածը, որը ժողովրդի ասածն էր, բայց ժողովրդի մտածածը չէր։ Եթե ժողովրդի մտածածը լիներ, մենք այդպիսի հերոսներ չէինք ունենա, որոնք որ Ադրբեջանին իրոք մեծ վնասներ հասցրեցին եւ առյուծաբար կռվեցին, եւ արդեն Պուտինի այդ թղթի կտորը եկավ Ադրբեջանին փրկելու նոյեմբերի 9-ին։ Դա մցվեց ժողովրդի մեջ, հետագա էս տարածքներ զիջելու համար ըստիս։ Ինչ կարծիք եք, կարելի է արդյոք սակարկել սեփական հայրենիքով։ Ես ինչ պատասխան տամ, կտրականապես հայրենիքը սակարկելու բան չէ, ապրանք չէ հայրենիքը։ Փաստորեն ստացվում է, որ այդպես է։ Դե հիմա իրական դուք, քանի մենք թշպախտաբար ոչ դիվանագիտություն ունեցանք, ով ուր կնաց, հիներ են, նորեր են, չեմ գիտեր ինչ են, մենք շատ լավ գիտենք, այստեղ ապրում ենք, մեկը քնում էր, ասում է կազինոյում գրվում է, մյուսը չգիտեմ ինչ է անում, այդ աշխարհը դեսնում է, չէ՞ այս բոլորը, դեսնում է եւ դրանով արդեն թադում է մարդկանց, ինչ ժողովրդին, չգիտեմ, ամեն օր մի հատ փափուկ բարձ են, մի հատ նյութ են մեջտեղ բերում, ժողովրդին սպաղեցնելու համար այնտեղ գործեր են անում։ Ես այս վիճակեն ահավոր զզվում եմ, չի կարելի այսպես, ախր ուր է եւ այստեղի բնակչությունը եւ սպյուրքահայը, քու երկիրը դե, մարդ կոնը մեկ հատ խելացի հայտարարությունը արե, հերիք է Սերժ, Նիկոլ, Ռոբերտ եւ այլն խաղանք, իմ երկիրը դրանցից վեր է, այդ բոլոր խաղերից վեր է։ Թուրքին միշտ հարց են տվել, ձեր վերջապես սահմանդ ուր է, այսօր Ադրբեջանին կարելի է տալ, նույն թուրքի պատասխանը կլինի, ասում է որտեղ, որ իմ զինվորի ոտքն է։ Հիմա բիդիկան քիչ-քիչ մտնեն, վաղը այդ տարածքները որ դրվի, ես վստահ եմ եկեղեցի կողմնալ կքան, մի քիչ քյուղացիներին էլ կբախացնեն ավելի մոտակա տարածքներում սահմանի, դրանք էլ կհերանան, մետր-մետր կմոտենան ու այդպես գերտան առաջ։ Եթե սենց քաղաքականություն պիտի վարեն մեր ղեկավարները, մենք կորած ենք, բայց նորեն կասեմ, այդ դգարամիտների համար մենք կորած ենք, իմ համար ես գիտեմ, որ շատ լավ մարդիկ կան, որ հասական բաղակը կա, ես կարողանում եմ դրան պատրաստ պիտել լանք, Արցախում ալ մտածեինք, որ թիմադրություն կլինի, մեկ մարդու նման թողեցին ելան, մեկը մյուսին պատճառ էր գտնում, ասում ենք զենք չի գա, որ պայքարենք, այդքան զենք որտեղից հանձնվեց, արեստական էր, ես չգիտեմ, սկսենք մեղադրել մենք մեզանից, մենք ինչ ենք անում, իմ մեղքը այսքան է, մյուսի մեղքը մի քիչ ավելի քիչ է, մյուսի մեղքը ավելի շատ է, ամենավերը ամենամեծ մեղքն է, քանի դերբիտ կանգնի սերգին, դեր չի կանգնում, չի կա, որ մեկը կանգնես, որ այսօրին ասանք, լավ, նրանք ինչ արել են եւ պիտի դատապարտվեին, չեն դատապարտվել եւ պիտի անպատիժ մնացին, այո, պիտի դատապարտվել, ասել նկատի չունեմ, ասենք բանտերում եւ այլն, կարող է իրոք մարդը զանցանք է գործել, հանցանք չի գործել, բայց պիտի դատապարտվեր, թեկուզ խոսքով գնահատական տրվեր անցած տարիներին, չի տրվել մինչև հիմա 34 տարի մենք ունենք, ես ձեր ասած պետություն ունենք,
անկախություն են հրճակել, բայց նախորդ 34 տարիներին որևէ քաղաքական գնահատական չի տրվել։ Հասել ենք այս օրը, հիմա ինչ անել։ Տավուշի սահմանը գծվում է, ես շատ նմանեցնում եմ Աղավնոյին, Սուսին, այդ գյուղերը, որ հանձնվեց, հանձնենք, որ խաղաղ ապրենք։ Նայեք, Արցախի մասին խոսք չի գնում։ Այս գյուղերը տալիս ենք ըստ համաձայնության, ստորագրել ենք, տալիս ենք, որ Արցախը մնա հայկական, ամեն ինչ լավ է լինելու։ Գյուղերը տվեցին, հաշված օրեր հետո Արցախը հայտնվեց բլոկադայի մեջ, նույնը սպառնում է Հայաստանին, հա երևի։ Հաշվի առնելով, որ միջպետական ճանապարհ կա, գազամուղ կա, հանձնվող տարածքով անցնող, Ադրբեջանը լավ իմանում է ինչ է ուզում։ Երբեք չի հենվում միջազգային օրենքներին, կարգ կանոնին, սահմանին, սահմանադրությանը, ինքը Իրանով է անում։ Դե Ալիևը ինքը հայտար առում է, ես հաղթեր եմ, ինչ ուզեմ կանեմ, Հայաստանը բանակ չպիտի ունենա, մի քիչ ոստիկաններ պիտելան եւ այլն եւ այլն։ Դե սահման մի քիչ ձեր մեկ անգամ են բերել ժողովրդին ադրբեջանական պասպորտ, դեք վերջանանք։ Դուք դրան էլ եք համաձայն։ Դրան էլ եք համաձայն։ Կարծում եք, որ համաձայն եմ։ Կարծում եմ, որ համաձայն, վստահ եմ, որ համաձայն չեք։ Ուղղակի հրաց գործի շարունակությունը տեսնում եմ, այսքան լոլո մի կարդակ, ով համաձայն կլինի, ես լիքը մարդիկ կան, ասում եմ, խոսքի համար ասում եմ, էդ էր բագաս, ասին եթե Ադրբեջանին լսենք, էդ է, Հայաստան գոյություն չունի։ Բայց Հայաստանի իշխանությունները համագործակցում են Ադրբեջանի հետ։ Էդ դժբախտաբար։ Հանդուրժենք։ Չհանդուրժենք, բայց ինչ արվի։ Չհանդուրժենք, ինչ արվի։ Միտինգներու կնանք, բա ինչ անենք։ Այ հիմա ես ձեզ ուզում եմ, ձեր կարծիքն եմ էլ ուզում անում, միտինգներին դեմ եք։ Դեմ չեմ, բայց ճիշտ բան ասվի։ Հա։ Երբ որ մարդու ոտքի մատը վերք է, կտին է թեղը կսելով, ոտքի մատը չանցնիր այդ վերքը։ Ինչ անենք։ Դե այդ վերքին, որ այդ թեղն էլ քսեցիր, մի քիչ պիտի վարե, չէ՞, որ անցնի այդ վերքը, մի քիչ պիտի վարվի, չգիտեմ, մի փամ պետք է արվի, բայկար, թե ինչ ծեվի չեմ կարող ասել, ասեն եթերով ամեն ինչ ասելու այդ ծայրահեղ միտքեր արդայդելու ընդհանրապես դեղը չէ, բայց երգիր բահելու համար ամեն ինչ պետք է արվի։ Դուք չասեցիք, բայց շատ լավ ասեցիք, ես համաձայն եմ ձեր ասացի հետ, որ եթերով պետք չի ասել։ Իմ երգիրն է, գրկնում եմ, դերը ես եմ, դերը դուք եք։ Ես մի քանի տարի առաջ Հայաստանի պասպորտ նորը ստացա։ Բայց ես ձեզ ճանաչում եմ, որ ահագին ժամանակ դուք Հայաստանում եք։ 34 տարի է ես Հայաստանում եմ, 90 թվականից։ Ու ձեզ քաղաքացիություն չեն շնորհում։ Ես հույս ունեի, որ նախկին իշխանություններեն ոյը մեկը գպարե հաճի ինձ կա ու պասպորտ շնորհե, դա պատիվ էր իմ համար, 1000 մեդալի արժեք ուներ, միլիոն մեդալի արժեք կունենար, բայց տեսա, որ չերին, որոշեցի քաղաքացիության դիմել։ Եվ այդ օվիրում այդ պասպորը ստացած ժամանակս ես զգացի, ինչ է արժեքը սրան, ես զգացի, որ… Բայց հիմա արժե զրկվում է։ Չեմ ուզում արժե զրկվի, ոչ։ Չեք ուզում, ես էլ չեմ ուզում, որ իմ… Պայքարում եմ դրա համար։ Անձնագիրն արժե զրկվի, պայքարում ենք։ Ես ստացած ադենս նույնիսկ 30-40 հոգի մարդ կար, դրսից եկած, պասպորը առած, պասպորը ստանալու, որ մի մասը արդեն ճամփորդելու համար,
Եվ բոլորին գբա միած ասելիքը ասացի, եսի ուր ուզում եք գնացեք այս պասպորտով, վիզայի համար եք առնում, ինչ չի խայտարակեք, սացեր բադիվն է։ Ինքը դվողն էլ գերեվի չի գիտեր, որ ձեր պատիվն է տալիս, այո, դվողը ինքը չի գիտեր, ինչ է հանձնում քեզ, թուղթ դե էլի պասպոր է, փողը դվեր է, դանք թող քնա, ես դեն չեմ ընդունում, իմ համար մեծակույն արժեք է, այսօր արժանացեր ենք դրան, դեր կանգնենք, լիբանանյան պասպորի մեջ, ամեն էջի վրա լիբանանի կարդես եկա սահմաններով, ես չեմ տեսած մեր պասպորտի մեջ կա սահմանները, որ դերը լանք, ամեն էջի վրա կա։ Պարոն Սիսլյան, դուք լիբանանյան անձնագիրը մեջ բերեցիք, դուք լիբանանի քաղաքացի եք, այո, Սփյուռքի ներկայացուցիչ եք, պատմական Հայաստանի ներկայացուցիչ եք, այսպես ասենք, ինչպես եք նայում պատմական Հայաստանի, իրական Հայաստանի հակադրությանը, որ ներկայացվում է, որ պատմական Հայաստանի իրական Հայաստանի հետ հակադրության մեջ է և պետք է մոռանանք այդ պատմական Հայաստանը, պետք է առաջնորդվենք իրական Հայաստանով, ոնց եք գնահատում։ Բայց այսօր ամեն ինչ արվում է, որ այս եղած Հայաստանն էլ Հայաստան չի մնա, առաջինը դա երկրորդ։ Այսինքն պատմական Հայաստանը կգերակշռի ընդհանրապես, մենք էլ Սփյուռքից, Սփյուռքի դերը ջայլոց նաև կուզենայի ձեր կարծիքը, Սփյուռքը ինչ-որ լռում է, Սփյուռքը շատ պասիվ է, ըստ ինձ, դեկորատիվ ելույթներով, դեկորատիվ այդպես հավակներով, բաներով հարկ չի լուծվիր, բոլորը ոնց որ մեկ անգամ են ապրիլի 24-ին զգում են, որ իրենք հայ են, մինակ այդ օրը, դրանից հետո բրձնում է։ Չէ, ուրեմն մի բան էլ կա, որ զգում են, իջնում են օդանավական, ո, ասում են մեր Արարատը ինչ պարզ երևում է, փարվեմ կստքի, հիմա պետք է առաքածին նայեն արդեն, ըստ վարչապետի, թող առաքածին նայեն, ամեն բարակը, ես ընդհանրապես ամիս չի գա, որ մի երկու-երեք դպրոց, մի խումբ երեխեք հետ չհանդիպեմ, խնդրում են, ուզում են, գալիս են թատրոն հետ մեր թատավարության ներկայացումը նայում են, հետո խնդրում են, որ կամ դպրոց այցելեմ և այլն, և ամենտեղ իմ գլխավոր խնդիրը հետևյալն է, հավատք մտցնել այդ երեխեքի մեջ վաղվա օրվա համար, երբեք արևմտյան Հայաստանը ուղեղներ չհանեք, երբեք պատմական Հայաստանը մտքերներ չհանեք, դժվար է, հեշտ բան չէ, կատակ չէ, բայց պետք է պայքարել, անուններ չի դամ, ուրիշ պետություններ 2-3 հազար տարի բորացին կանչեցին, վերջում հասան ինչ-որ մի բանի։ Ես կտամ այդ անունը, Իսրայելը նկատի ունեք։ Նաև, մինակ Իսրայելը չէ, ուրիշ լիքը տեղեր կան այդպես, ու մեկ անգամ են թեմերից հայտնվում է մի հատ Ադրբեջան, որ չի գիտեմ 100 տարեկան կա թե չի գա, թարնում է, չի գիտեմ ինչ, հազարամյակների պատմություն ունեցող, ինչ-որ բան, ու թշվախտությունը հիմա պատմության հետ կապված, մենք 10,000 տարվա պատմություն ունեցող ժողովուրդ, մենք մեր պատմությունը հերքում ենք արդեն, անդեսում ենք, ժողովուրդն է հերքում, թե հերքողները, պատմաբաններն սկսեմ, իմիջիայլոց պատմաբանների լռությունն է ինձ շատ, դե հիմա քնած պատմաբաններին հարցնենք, ինչեր են անում, քիրքեր են դպում, մենք հերքում ենք մեր 10,000 տարվա պատմությունը, մարդիկ սուդի պատմություններ են քրում,
ու հեքիաթներ են սարքում ու իրենք իրենց հավատացնում են ժողովրդին։ Այսօր ադրբեջանական դպրոցները գնանք, աշակերտին հարցնենք ադրբեջանի մասին, 10,000 մեր պատմությունը իրենք պատմում են իրանցով։ Անունը փոխած ուղղակի, ազգի անունը փոխած։ Հիմա նայեք, պարոն Սիսլյան, ոնց պատտվում ենք պատմական Հայաստան, արևմտյան Հայաստան, մենք ունենք ազգերի լիգայի կողմից ճանաչված սահմաններ վերջին հաշվով, չէ՞, անցյալ դարի տարասկզբին 1924 թվականին, 20 թվականին, անկախություն հռչակված, չգիտես ինչի, այսօր մեր արևմտամետ իշխանությունը, որը անընդհատ ներկայացնում է որպես արևմտամետ, թույլ է տալիս, որ ռուսական զինվորները Արցախից դուրս գան ու գան տեղակայվեն Սյունիքում, Արցախը բարեհաջող հանձնեցին, հիմա եկան Սյունիք ըստի նոր հանձնարարություն կատարելու, չգիտեմ, պետք է զգուշ լինել, եւ չգիտես ինչի, ես մեր պատմական Վիլսոնյան իրավարար վճիռ ունենք վերջին հաշվով, որով հստակ սահմանները գծված են, Հայաստանի Հանրապետության սահմանները, այլ բան է, որ չիրագործվեց, պատմական որոշ անցքերի պատճառով չիրագործվեց, Հայաստանի օկուպացիայի պատճառով, 11-րդ բանակի կողմից օկուպացիայի պատճառով չիրագործվեց։ Չգիտես ինչու, մենք այսօր վիճում ենք, թե խորհրդային որ քարտեզով և ինչու հենց խորհրդային քարտեզներով պետք է սահմանագծում և սահմանազատում կատարվի։ Նայեք, մեր իշխանությունները այսօր անընդհատ թմբկահարվում է որպես արևմտամետ իշխանություններ, արևմտամետ գործիչներ, արևմուտքի հետ սերտ հարաբերություններ հաստատող կառավարություն, բայց հիմք է ընդունվում, չգիտես ինչի, հիմք է ընդունվում Ալմատի հրճակագիր, հիմք է ընդունվում 75 թվի Սովետական Միության Գենշտաբի քարտեզներով, թե 82 թվականի, ասենք թե, թե 37 թվականի, թե ամեն մաս, ասենք Տավուշը, որ քարտեզով էր, որ Ադրբեջանին ձեռնտու էր, ուրեմն այդ քարտեզով սահմանազատենք, Գեղարքունիքի որ քարտեզներ, որ Ադրբեջանին ձեռնտու էր, այն քարտեզով, ոչ մի հստակ քարտեզ, ոչ մի ուղենիշ մեր կառավարությունը, մեր իշխանությունները այսօր չեն ասում, որ ասենք թե մեր հիմքը, օրինակ, Վիլսոնյան իրավարար վճռով հաստատված քարտեզն է, ազգերի լիգայի կողմից ճանաչված սահմաններն են, եկեք այդ սահմաններով դեմարկացիա, դելիմիտացիա անենք, համաձայն ենք։ Ադրբեջանը պարզ է, իրեն որ քարտեզի մեջ, որ տարածքը իրեն եղա դրված է, այդպես քծերով թուղթի վրա, դրա վրա է քնում, առանց նայելու, որ ինչ մասն էլ հայկական է, քնում է իրեն դրված Ադրբեջանը պարզ է, իսկ Հայաստանը։ Հետո, ինչ վերաբերում է ռուսամետի, արևմտամետի եւ այլն, ես դրանցից ընդհանրապես հեռու եմ, եւ որտուն, դու քոնը չես, հայամետ չես, մնացած խաղերը իմ համար երկրորդական է։ Այսօր Հայաստանի շահերը որտեղից է բխում, արևմուտքի հետ, ոչ մեկուն հոգը չէ, դու ինչ կլինես ներսում, երբ որ ներսը պտած է, դուրսին չի մեղադրենք, օգտվում են բոլորը, երբ որ դու ներսը, դու հայամետ չես, դու քո իրավունքի դերը չես, դամ բրձնեմ, հիմա այդ տարածները, որ դրվում է, ոնց որ իմ բնակարանի մեկ սենյակը զորով վերեն, ուրիշ մարդ բնակեցնեն են, է ոնց խաղաղ գաբրի մեզ, այդ տան մեջ ոնց հանքիր ստանամ։ Դրան գումարած, այդ մի սենյակը, որ տալիս են, միջանցքն էլ տան, որ դու իրա բարեհոգությանը նվիրվես ու թույլ տա, միջանցքով մտնես ներս, թե դու գիսեք միջանցքը, դու ես կողմ են գասիս, ինքը հետ կողմ են, հանգարց խաղտես, մեկ քայլ անդին կնաս, կգրակեմ վրան, ինչ որ է, ես այդպես, ռուսամետ, արևմտամետ խաղերեն հերույ եմ, ես հայամետ եմ առաջի հերթին,
Ես այլ բան եմ ասում։ Ես չեմ ասում ռուսամետ թե արևմտամետ։ Ես ասում եմ արևմտամետ են ներկայացնում մեր իշխանություններին։ Չգիտես ինչու, նորից կրկնեմ։ Այդ արևմտամետ իշխանությունները ամբողջությամբ հիմք են ընդունում ռուսական քարտեզները։ Դե հապկից թողել են։ Այդքան քաշություն չի գա, հապկից թող դուրս գան։ Բայց արևմուտքը իրենց նոր հայտարարել են ինչ-որ, որ արևմուտքը երբեք այդ պահանջը չի դրել, որ Հայաստանը ինչ-որ այլ կազմակերպություններից դուրս գա։ Բարդատիր չէ ինքը թնե, դու պիտ որոշես։ Սառեցրած է, սառեցրած է, հապկում։ Դե սառնարանում թող դարմ մնա։ Սառեցրածը չի նշանակեր, որ դուրս ես եկել։ Չգիտեմ, մենք ենք սարեցրել, թե իրենք։ Համենայն դեպս մենք հայտարարել ենք, որ սարեցրած է։ Մեր վարչապետը հայտարարել է, որ սարեցրած է։ Այդ խոսքերի վրա ես բան չեմ ընդունում, այդ սարեցրած է, սարեցվում է, գրագի վրա է թրվել։ Ես մի քիչ այդ դիվանագիտական այդ բլաբլաներից հեռու եմ։ Գամ ես, գամ չես, սարեցվածը որ մեկն է, դաշնակից է մեզի, հիմա Ադրբեջանը իր խաղերը խաղում է, դաշնակից է, ասում է Հայաստանի Հանրապետության ճանաչված սահմանների համար է մեզ դաշնակից դեր պաշտպանող, Հայաստանի սահմանները հայտնի չէ, հենց Ռուսիա համար ուր են։ Ո՞նց հայտնի չի Ռուսի համար, որ քարտեզներ է տրամադրում։ Դե հիմա ըստ իրեն Ադրբեջանը ինչ ասեք, ես կարծում եմ, որ այստեղ միլիոններ, միլիարդներ էլ խաղում է։ Արանքներում, էստեղով, դուրսով եւ այլն, ինչ ուզեն անում են, քանի մենք թույլ ենք։ Եվ ձայն չենք անում։ Խոսքս իշխանությունների մասին է և ժողովրդի անդարբերության։ Արցախը հանձնվել են հետո, ես ասեմ միլիոնանոց հավաքներ կլինեն առանց ինչ-որ գողմի ղեկավարելուն, ժողովուրդը ոտքի էլ է, մարդիկ մեկ մասն էլ ուրախացավ, Արցախը տանք հանգիստ ապրենք, հազի բեռից պրծանք, Փախստանի գարքավիճակը ստանա երթը։ Չեմ գիտեր ինչպես փասադրեմ, քաղաքացին չի զգում երկիրը, իր մեղքը կա, ղեկավարների մեղքն ալկա, որ չի թողում, որ այդ մարդը զգա, որ սա իր պետությունն է, ինքն է տերը։ Քաղաքացուն օտարել են պետությունից։ Ես Հայաստան առաջի անգամ եկա, իմ հպարտությունը չափ սահման չուներ, իմ հողի վրա էի, Լիբանանը սիրում եմ, հարգում եմ, հարկ եղած դեպքում կարող է պաշտպանեի, որպես իմ ծննդավայր, բայց եկա Հայաստան, սկացումներս լրիվ ուրիշ էր։ Հայրենիքի զգացում։ Այո, դերի զգացում։ Թուրսում ինչքան է լավ էի, դերը չէի, ունեի պասպոր, բայց դերը չէի, ասկությունս լիբանանցի չէր, հայեր։ Այդ հպարտությունը ուր է ժողովրդին, ես իսկապես շատ բան էի սպասում։ Արցախյան պատերազմը տեսա, այդ երիտասարդների, այդ զինվորների, ֆեդայի չեմ ուզում ասել, 1900 թվականները չենք, 1800, մեր բայքարող ազատամարտիկներուն տեսա, ես հպարտություն ապրեցի։ Տեսա այսօրվա երիտասարդ զինվորներ ոնց էին բայքարում, ոնց էին պատերազմում։ Տեսանք 20 թվականին մեկ մարդուպես ինչքան երիտասարդներ քնացին, դժբախտաբար դավաճանվեցին ու զոհվեցին։ Ու այդքանից հետո
Այս օրը հանուն ինչի, եթե ոչ հայրենիք է։ Ինչ անենք, որ փոխենք։ Չգիտեմ, մի բան գլինի երևի, ես միշտ էլ հույս ունեցել եմ, թե ինչքան պիտի սպասեի ժողովուրդը, չգիտեմ։ Ես Հայաստանի անկախացումով նաև սպասում էի ըսպյուրքը մի քիչ խելքիկա։ Ըսպյուրքի կոնե ռեսուրսների 20%-ը եթե Հայաստան բերվեր, առանց հետին մտածելու, էսի գերավ, էդի խապեց, էդի արեց, այսօր մենք տնտեսապես ուժեղ կլինենք եւ ավելի դեր կլինենք ու ավելի կհարգենք ու կսիրենք մեր երկիրը։ Բայց շատ թուրքահայերը ներդրումներ են անում։ Ուխ, ինչքան։ Չգիտեմ, ես իշխանությունների հայտարարություններից եմ ասում, որ ներդրումներ են անում, ձեռնարկություններ են բացվում։ Տեսնում եք, ես չեմ տեսնում։ Հայտարարությունը մեկ բան է, իրականությունը ուրիշ բան է։ Ես ալ միշտ կողմ եմ տեսնում եմ, ով քարիս է, ինչպես խաբեր է, ինչպես չի ուզում։ Ես ասում եմ, ըսպյուրքի հնարավորության 20%-ը, որ Հայաստան բերվի, ինչեր կկառուցվի, ինչեր կլինի։ Այսօր վատրությամբ իշխանությունների գործն է, բլեֆով, բանով, մեկը 100 ներկայացնելով գործան է։ Ասոր, ինչքան է սպյուրք հայկա Հայաստանում, ասում եք 10 միլիոն հայկա սպյուրքում, քանիսի եկած են Հայաստան։ Շատ քիչ։ Մի ուրիշ։ Իսկ ինչու չեն գալիս, միշտ մենք ֆիքսում ենք փաստը, քանիսն են էստեղ եւ շատ քիչ, իսկ հիմա ես կուզեմ մեկ հարց, ինչու։ Ինչու չեն գալիս, ինչու են հրաժարվում։ Չեն սիրում հայրենիքը, կասկածում եմ եւ համոզված եմ, որ սիրում են։ Ես գրկում եմ, ռոմանտիկ, ռոմանտիկ, գալիս են, ահ, իմ հայրենիքը, կարծում եմ, որ ամեն ինչ թրախտ է, ինքը թրախտ է երկիրը, եթե վերցնենք, կարծում եմ, որ ամեն ինչ հեշտ է, խաղալիք է։ Ասպյուրքայ քալիս է, կարծում եմ, որ եթե Հայաստանում պիտի աշխատի, քանի իր հայրենիքում է, ինքը հարկ չպիտի վճարե։ Չլար այդպես բան, կամ ինչ որ վատ բան տեսնում է, ասում է, վայ, ինչու էսպես եղավ, ոստիկանին տեսնում է, հբարտանում է, հետո տելևիզորով նայում է, որ մի հատ քող են բռնել, վայ, ամոթ չէ մեր ազգի համար, ախր ժողովուրդ ենք, չէ, վերջապես, էդ էլ կա, Թրսի մաֆիոզներին ընդունում ես, այստեղ մեկ հատ քողի համար հայրենիք են հիաստապում ես, մեծամտություն կա, սուտի հավատ կա, երկիրը ցիրը ինչպես որ կա, մի բան չես հավանում, դու կարողանաս փոխել, փոխե դեպի լավը, ինչի չես անում։ Արի քո ստանդարտներդ բեր։ Տեսեք, այսօր դժբախտաբար Սիրիայի պատերազմից հետո մեկ անգամ են այնտեղ հայությունը հասկացա, որ հայրենիք ունի, որ կրնակալ։ Եկավ, մեկ մասի եկավ, որ այստեղից եվրոպաներ քնա, միշտ մասի եկավ, որ իր հոյությունը պահե, գործնելով ամեն ինչ։ Եկավ, ստեղծեց, այսօր արևելյան խոհանոց ունինք, սնունդներու տեսակներ ավելացավ, մարդիկ աշխատում են, չէ՞, մեծ մասը, ով որ որոշեր է մնալ, աշխատում է։ Եվ ես, սա իմ խոսքերը, չէ՞, մարդկանցից եմ հասկանում, ասում են, իրենց սերվիսը մի քիչ տարբեր է, բարեհամբույր եւ այլն եւ այլն, նույն հայն ենք։ Չեմ, երկիրը սիրելու համար ինչ պետք է, զիբիլ տեսար քեդինը, ամոթ է էսելու, դեղ հավաք է, թապ է, դու մակր է։ Պարոն Սիսլյան, վերջին հարցը, որոշ քաղաքական ուժեր, շատ քաղաքական ուժեր և գործիչներ
Ապրիլի 24-ը համարում են պայքարի սկիզբ, հուշկու ալիքի բարձրացման սկիզբ եւ այդ ալիքով գահավիժումը կանխելու սկիզբ։ Ազգային ժողովրդավարական բևեռը ժամը 18-ին հանրահավաք է հրավիրել։ Այլ ուժ ժամը 15-ին, չգիտեմ։ Հիմա նայեք, դուք ոնց եք գնահատում։ Հնարավոր է այդ ալիքի բարձրացումը, երկրի գահավիժումը կասեցնելը եւ այդ ալիքը բարձանալուն ինչը կոժանդակի, ինչ օրինակ դուք ինչ կոչ կուզենայիք հղել, թե քաղաքական ուժերին, թե ժողովրդին։ Օրինակ, նախ ես քնալու եմ այդ հավաքին, մայի քնալու եմ, իմանամ, ինչ է խոսվում։ Ունիմ շատ ընկերներ, որոնք որոնց ես հավատում եմ, ճիշտ տղակ են, էսի էդի ավելորդ բաներ չանենք, թևերական չեմ, ոչ մեկ կոմի բան չեմ, ես ասալայի Վասկեն ճանաչվեր եմ, ու այդպես շարունակելու եք ու շարունակելու եմ ու մնալու եմ, բայց քանի իմ հայրենիքի մեջ է, այդ բոլորին ես պետք է անցամ, գնամ, նայիմ, տեսնեմ, ապրիմ ու հասկանամ իմ համար, ճիշտ բան կա, դրա հետ եմ, ես կոմը ճիշտ բան կա, դրա հետ եմ, մի հոգի եմ ես, մեկ ցայն ավելացնում եմ, իսկ ապրիլի 24-ը, այո, պայքարի օրերեն մեկն է, մենք 365 օր պետք է պայքարինք, ապրիլ 24-ը խոնարհումի օր է, բայց սուքը հավերժ է, եթե պայքար չկա։ Այո, սա Մովսես Գորգիսյանի խոսքերն են, որ հնչեցվեց Արցախյան շարժման օրերին, դեռևս 1988-ին մեկնարկած շարժման օրերին։ Բարեփախտ, ապա լավ մարդիկ կամ որ այդ ելույթը, այդ վիդեոն, այդ խոսքերը միշտ դնում են եւ Facebook-ով եւ բանով, այդ լավ բան է, գա այդ լավ սերունդը, բայց երևի գեկա ժամանակ այդ կայծը կլինի, ես հավատում եմ, չգիտեմ այդ կայծը ես կանեմ, մյուսը կանեմ, մյուսը կանեմ, բայց պիտի լինի, պիտի լինի, ես հավատում եմ դրան, ես դրան լրիվ հավատում եմ ու ուզում եմ քնամ դրան, իմ ամբողջ օրը նույնիսկ կենցաղային ժամանակ պայքար է, բաղը ծիծեռնակապերտ քնալ է, բայց ես չեմ կնա, չեմ կնում լացելու համար, ես իմ վրա չեմ ուզում նալ, հանդիպանը սկիզբ ասեցի, ցեղասմանության զոհերից մեկը նաև ես եմ, ես իմ վրա չեմ ուզում լացել, նաև ասեցինք, որ սուքը հավերժ է, եթե պայքար չկա։ Այո, միանշանակ, ամեն ցևի պետք է պայքար տարվի, հիմա չհամեմատվենք Ֆրանսիայի հետ, Անգլիայի հետ եւ այլն եւ այլն, մեր պայքարի ցևը չի գրնար նման լինել ֆրանսացի, եվրոպացի կամ ուրիշ երկրի, նույնիսկ պաղեստինցի պայքարին չի նմանվիր, մեր պայքարը ուրիշ ցևի պետք է լա, մեր ցևով պետք է լա, ամեն մեկի ռազմավարությունը պիտի որոշե, այսօր պայքարի ցևը նաև այդ երեխեքին ճիշտ դաստի արագել, հայրենիք սիրել սովորացնել, դաստի արագել, ինչ է երկրի արժեքը, բայց ինչ մեզ մեզ լավ է, պայքարում է, չէ՞, պայքարում է, քանի որ Պաղեստինցին իր զինվորին քնահատել գիտե նաև, դրա համար էլ պայքարում են, մայրը զավակ է գործունում, 2-3 զավակ է գործունում, ելույթը ունենեմ հպարտությամբ, բարեբախտաբար մենք ալ ունենք նման մայրեր, այդ մայրերալ ունենք, ցավալի է,
իր երեխո զոհվելու պատճառով ինչ որ ուրիշ հարցեր փորձում է լուծել։ Դուք կայծի մասին ասացիք, ավարտենք մեր հաղորդումը հենց այդ կայծով։ Տա Աստված, որ այդ կայծը բերի բռնկման, ինչու՞ չէ նաև պայթյունի, քանզի օդը լցված է համապատասխան քանակի պայթյունավտանգ նյութով, որ հենց այդ կայծն է պակասում, որ այդ նյութը պայթի։ Եվ կուզեի հաղորդումը վերջացնել Գոլդա Մեյերի այն խոսքերով, որ չես կարող խաղաղություն կնքել նրա հետ, ով եկել է քեզ սպանելու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։